JavaScript 0-0 or masterclass course-ը շարունակում ենք Հովհաննյանն է կապի մեջ եւ այս դասով մենք սկսում ենք արդեն նոր թեմա, որը կոչվում է մետրիկա, matrix, չափագրումներ։ Պատկերացրեք, որ մետրով դուք կարող եք որևէ հա արժեքներ չափսեր, ճշտել, պարզել, եկեք մի անգամից անցնենք գործի, կոդը գրենք եւ տենց ամբողջը ձեզ ավելի պարզ կլինի։ Ես չեմ ստեղծում նոր պապկա, բացում եմ մեր հին նախագիծը, որտեղ որ սովորում ենք ամբողջ լեզուն, շարունակելու եմ դրա մեջ։ Ֆայլերը ահա բացվեց եւ անում եմ հետեւյալը. HTML-ում տեղադրում եմ որոշակի կառուցված, որի վրա դա ձեզ կսովորացնեմ։ Բացում եմ մի հատ արկը։ Մեջը դնում եմ մի հատ պետեք, մեջը գրում եմ lorem informatia որոշակի, ահա, եւ սա տանում եմ շատ արագ CSS, բացում եմ բոլոր սելեկտորները box-ի մեջի, ահա, բան, եւ ստե մի քանի բան եմ նկարում, ոչ այն կանոններ եմ սրան տալի, sense, ուրեմն border եմ դնում մի 20 pixel solid red, padding եմ տալի մի 30 pixel, մի աստուգում եմ արդյունքը browser-ի մեջ, ահա, sense բանը ստացվե, մի հատ սրան margin եմ դնում, ասենք թե 55 pixel թող margin ստանա, parz երևում է եղելա, կլորացնում եմ նոթիվը 60, okay-ա, որ sense դուրս չգա անգնի, եկեք մի հատ վրեն գրենք overflow hidden, ահա, բայց ավելի ճիշտ կլինի rolling որ ստանանք, դրա համար գրում եմ auto, hidden-ի փոխարեն auto, եւ մեզ տալիս է sense ուղղահայաց vertical-ը հա rolling։ Design-ը պատրաստ է եւ հիմա պահայինա, որ JavaScript-ից գուցե շատ բաներ պետքա ճշտել։ Իհարկե դուք գիտեք, որ margin եք տվե, padding եք տվե, width եք տվե եւ այլն եւ այլն, բայց նախագծեր սարքելուց վստահ եղեք ուղակի, որ ձեզ միշտ պետքա լինելու GS-ից parser, թե օրինակ ինչքան է այս դիստանցիա ասվածը։ Ասենք սա ինչքան է հեռու, քանի pixel է, ինչքան է border-ի հաստությունը, ինչքան է padding-ը, մի խոսքով ամբողջ ինֆորմացիան, նույնիսկ է սքրոլների վերաբերյալ, թե ինչ կա չկա, հա, վես նոր թեմա է, եղեք ուշադիր եւ գնացինք, ստե քիչ հետո ենք բան գրելու։ Սա ես տեղափոխում եմ JavaScript, իհարկե կարայի IDE-ը տայի, ոչ մի խնդիր եւ անմիջապես աշխատե, բայց ամեն դեպքում մենք problem չունենք, sense ասած query selector sense, ոնց ուզում դենց է աշխատում ենք, ահա, էսի sense, ես box-ը ունեմ եւ սկսում եմ console log-երով արդեն աշխատել, ուշադրություն, մենք գրում ենք box-ի get offset left, offset left, այո, սա տալիս է թե ինչքան է այս երևույթը, դե box-ը ով է, հենց էս կարմիր ամբողջ յաշիկը, չէ, ինչքան է հեռու browser-ի պատից, հա, offset left-ն ենք փորձում parzel, բացում եմ այս հարթակը եւ տենում ենք գրածա 68, 68, ստե համեմատում ենք, բայց դու գրել եք 60, չէ, ահա, դե տեսեք ինչա տեղի ունենում, body-ն ունի զավասկոյ 8 pixel margin, այսինքն body-ի դե 8 pixel-ին գումարեք ձեր տված 60 pixel-ը, դուք կարաք սեղմեք այդ էլեմենտի վրա եւ իջնել ես աջ մասում ներքև եւ պարզ տենալու եք, ահա, այդ ամբողջ ինֆորմացիան, հա, թե border-ը ինչքան է, padding-ը ինչքան է, ներքին list-ն կանաչով է երևում, թե content-ի չափը ինչքան է եւ թե margin-ը ինչքան է, բոլոր ուղություններով, ահա, դե 60-ը մեր տվածն է, 8-ն էլ body լինում է դե 68, այսինքն այս օբյեկտը պատից հեռու է 68, ահա, pixel-ով։ Եթե խաղ մենք պատրաստենք եւ փորձենք parzel, օրինակ հերոսը Flappy Bird-ի թռչունը որտեղ է գտնվում, ինչքան հեռավորություն եւ ասեմ այդ խաղը այո մենք սարքելու ենք, հենց այս թեմայից արդեն անմիջապես հետո մենք երրորդ խաղն ենք գրում JavaScript 0-0 or masterclass այս բացառիկ կուրսի, հա, շնորհիվ արդեն արդյունքում, մի խոսքով մենք կարող ենք իմանանք հերոսի այդ կոորդինատները, թե ինչքան է հեռու, եւ ահա այս դեպքում սա է ասենց ասած օբյեկտը, հերոս ասվածը եւ 68 pixel-ա դա։ Սա ուղղակի տեստա, վրան սովորացնում եմ, սովորում եք եւ նոր գնում ենք նախագծի պրոյեկտի, լավ։ Եվ ահա offset left-ը մեզ parza ինչ է իրենից ներկայացնում, եթե մենք ստեղից օրինակ կպնեինք body-ին եւ դա ուղղակի հեռացնեինք, ասենք 0,
ապա պարզա պետք այդ 8 պիքսելը ուղակի կորեր։ Դե դի պարզ երևում է, որ չկա, այլևս, եթե սա ես չեմ գրում, բնականաբար այդ 8 պիքսելը ահա գոյանում է։ Լավ, էսի անցանք, ստեղ արդեն գրելու եմ offset top, հասկանաք սա ինչա, նույն բանն է ուղակի վերև ներքև կոորդինատով եւ տալիս է 60, ահա։ Ստեղ չի տալի 68, ինչքան էլ որ body-ն ունի 8 pixel զավասկոյը, վերևինների դեպքում հաշվարկը չի եթում, արդեն տեսեք, որովհետեւ body-ն հետը իջել է։ Այդպեսի այո, կապրիզներ կան, CSS-ից է դա գալիս, browser-ային առանձնատկությունն է, երբ որ դուք ներքին զավակին, հա, այս երեխոն, body երեխին է, տալիս եք որևէ դիստանցիա, margin-ներ, ու դա յուրաքանչյուր իրավիճակում, հա, կլինի div մեջը ինչ-որ վերնագիր h2, h2-ին margin կտաս եւ այլն, միևնույն է ինքը ծնողին հետը քաշում իջացնում է ներքև։ Հետևաբար դրա համար ստեպարզ երևում է, թե ուշադիր նայեք, սպիտակ տարածքնա browser-ի պատը հենց էսի է։ 8 pixel հետը իջել է։ Դրա համար հաշվարկից սենց ասած դուրս է ինքը եւ մաքուր դուք տենում եք ստե 60, հենց այն թիվն է, ինչ-որ դուք այստեղից տվել եք, ստելիներ ասենք 120, պետքա դուք կոնսոլում տենայիք 120-ը։ Մի խոսքով սա տալիս է, թե ինչքան է վերևից հեռու տվյալ օբյեկտը բրաուզերային, հա, այդ պատից։ Նույն պրինցիպով, եթե հերոսն ենք մենք ստուգում, հերոսի հեռավորությունը պետքա պարզենք այս գործիքով։ Այսքան բան, offset top, left-ը ձախ կողմից, top-ը վերևից։ Պատկասեք մետր է, եւ ես մետրով ուղակի դնում, չափում եք, թե ինչքան է հեռու, շատ օգտակար երևույթ է։ Հավելյալ տեղեկացնում եմ, որ չկա right կամ bottom, նման բան ուղակի գոյություն չունի, իմացեք, այդպիսի բաներ արդեն արեստական, դուք պետք է հաշվարկներով սարքեք, մի խոսքով դրան դեռ կանդրադառնանք, կհասնենք։ Offset-ները լրիվ մեծ պարզ է, եւ հաջորդը կանենք սա, client արդեն, ուրեմն left, client left, ստուգենք ինչա տալիս 20, հա, եկեք հասկանանք սա ուրեմն ինչն է, ես ես border-ի թիվը մի անգամից մեծացնում եմ 80, եւ մենք տեսնում ենք թիվը փոխվեց, դարձավ 80, այսինքն client left-ը միայն վերադարձնում է border-ի left-ի width-ը, այսինքն ձախ border-ի անկյունի, հա, ուրեմն չափսը, եթե ես ստեղից գրեմ 0, բնականաբար դուք տենում եք 0, ոչ մի բան։ Մի խոսքով, այսքան պարզ ամբողջը, client left-ը տալիս է border-ի, ձախ border-ի չափը։ Նույն պրինցիպով կա client ուրեմն top։ Սա վերադարձնում է զուտ border-ի հա վերևի հատվածը, ոչ մի բարբան, ստե տենում եք, չկա։ Նույն պրինցիպով չկա ուրեմն client right ու client bottom, դա էլի հաշվարկներով, մեր լոգիկայով մենք կարանք ստանանք, հասնենք դրան, բայց պատրաստի գոյություն չունի, դա իմացեք։ Գնացինք առաջ եւ նորից վերադառնում եմ offset-ին, գրում եմ offset width, offset width, ահա, սա ինչ է լինում, ուրեմն ամբողջ լայնություն ասվածնա մեզ վերադարձնում, օբյեկտի այստեղից ծերից ծեր, ինչքան ինքը ունի այսենց չափսեր, հա, ամբողջը։ Հաշվարկ եկեք նորից անենք, շատ պարզ է ամբողջը, սեղմում եմ բոքսի վրա եւ պարզ երևում աստե թվերը սկսեք գումարել, դե սկսեք այս չափերը ուղակի գումարել իրար եւ դուք կստանաք լրիվ այս նույն թիվը։ Հաշվարկից հետո ձեզ պարզ դարձավ, որ այո, լինում է այդ թիվը, ընդե գուցե 17 պիքսելի զազորի փրև ձեզ տա, բայց դա իմացեք այս ռոլիկն է, ռոլիկի լայնությունը 17 պիքսել է եւ ամբողջը գումարեք իրար, ստացվում է դա offset width-ն է, այսինքն offset width-ը քեզ վերադարձնում է full տվյալ օբյեկտի ռազմերը, լայնություն ասվածը, շատ օգտակար է երևույթ, թե կայքեր պատրաստելուց, թե խաղեր գրելուց, պետք է իմանալ տվյալ օբյեկտի, հերոսի կամ հակահերոսի ամբողջ լայնություն ասվածը, ահա, էսի սենց, եւ նույն պրինցիպով կա offset height-ը, սա տալիս է ամբողջի բոյը, տենում ենք 500, էլի նույն ձև կարակ հաշվելով էթա, գումարում եք border-ը, padding-ը եւ այս բարձությունը, այսինքն 400, 430, 460, 480 եւ 500, ահա դա պարզ երևում է, ոչ մի բարբան չկա, սա տալիս է տվյալ օբյեկտի ամբողջ բոյը, եւ անցանք հետեւյալին, ստե գրում եմ client width, client-ի լայնությունը եւ տենում ենք 343, հաշվարկը ուրեմն սենց է կանում,
Դե ինչքան եք տվել լայնությունն ընդհանուր? 300 պիքսելա, վիթը։ Դե հանեք դրանից 17 պիքսելի այս տարածքը, այո, հանում եք այս սքրոլի լայնությունը, արեց 283, չէ՞։ Դե սրան գումարում եք փադինգները ձախ եւ աջ, այսինքն 60-ը գումարած սրան, եւ դուք ստանում եք 343, ստացվում է client width-ը վերադարձնում է, մենակ boom content-ի լայնությունը ու պլյուս դրա փադինգները, վերջ։ Offset-ը տալիս է full border-ով, ամեն ինչով, այս ռոլիկի չափով, client-ը մենակ տալիս է content-ային մասը ու վերջ։ Նույն principle-ով նաեւ գոյություն ունի client head, հաշվարկելի կատարվում է նույն սկզբունքով, պրոստը լինում է վերև ներքև արդեն boy-ի, հա, սկզբունքով։ Ուրեմն height-ը 400 է, 400-ին գումարած 30-30 padding list-երը 60 արեց 460, ահա։ Այսպիսով, այս դասով մենք սովորեցինք այս կարևոր երևույթները, այս գործիքները, թվով 2, 4, 6, 8, ահա։ Հաջորդ վիդեո դասում նաև կավելացնենք եւս ուրեմն 4 գործիք կապված սքրոլների հետ, մենք արդեն կիմանանք, կճշտենք այս ռոլիկի հետ կապված որոշ ինֆորմացիա, տվյալներ եւ արդեն կկատարենք հետաքրքիր ինչ-որ վարություններ, գործողություններ ու կշարժվենք առաջ։ Մի խոսքով բաժանորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, փոխանցում ենք բոլորին ընկերներ, բարեկամներ, հարազատներ, որպիսի նրանք էլ կարողանան օգտվել այս բացառիկ սենսացիոնալ վիդեոդասերից, այս մատչելի ուսուցումը իրենք էլ ստանան։ Բլոգեր Հովհաննյաններ, կապի մեջ կհանդիպենք։